Հայաստանի ԿԿՄ-ի հակակոռուպցիոն կոալիցիան եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունը ստորագրեցին համագործակցության հուշագիր։ Ես մի փոքր կցանկանամ խոսել հակակոռուպցիոն կոալիցիայի մասին, որը ստեղծվել է 2014 թվականին, ներկայումս համախմբում է շուրջ 80 քաղաքացիական հասարակության կազմակերպությունների։ Կոալիցիայի առաքելությունն է նպաստել Հայաստանում կոռուպցիայի նվազեցմանը, ներդնելով արդյունավետ հակակոռուպցիոն կառուցակարգեր, ինչպես նաև հասարակական վերահսկողությունը իրականացնել Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի նկատմամբ, նաև հակակոռուպցիոն ծրագրի նկատմամբ։ Մեզ համար շատ կարևոր է մեր հասարակության իրավական կրթության, այդ թվում հակակոռուպցիոն ընկալման մակարդակի բարձրացումը, որի շուրջ մենք նույնպես աշխատում ենք։ Շատ կարևոր է նաև օրենսդրության շրջանում, օրենսդրության շրջանակներում հատկորոշել կոռուպցիոն բացերը, խնդիրները և նաև բարեփոխումներ իրականացնել այդ առումով, և կոալիցիան նույնպես այս խնդիրների շուրջ աշխատում է։ Վերջերս կոալիցիան համալրվել է բիզնես ոլորտի հեղինակավոր ասոցիացիաներով, և մեր թիրախում նաև հայտնվել են բիզնես ոլորտի կոռուպցիոն խնդիրները և դրանց լուծումները։ Անդրադառնալով կոնկրետ այս հուշագրին, մենք կարևորում ենք ընդհանրապես Հայաստանում հասարակության համախմբումը այս չարիքի դեմ պայքարում, և այդ գործում անմասն չի կարող լինել նաև քաղաքական կուսակցությունների հետ համագործակցությունը, այն կուսակցությունների, որոնք իրենց քաղաքական ծրագրերում ունեն ուժեղ հակակոռուպցիոն, ուրեմն հենք, այդպիսի կուսակցություններից է Լուսավոր Հայաստան կուսակցությունը, որ մենք արդեն գտանք համատեղ եզրեր, որպիսի պայքարենք այս չարիքի դեմ։ Մեր հուշագրի հիմնական թիրախը դա Հայաստանում քաղաքական կոռուպցիան է։ Մենք պետք է կարողանանք քաղաքական, ուրեմն կոռուպցիայի վերացմանը ուղղված արդյունավետ հակակոռուպցիոն կառուցակարգեր փորձենք ներդնել Հայաստանում։ Մյուս կարևոր խնդիրը հուշագրով մեր քաղաքացիների հակակոռուպցիոն կրթությունն է և հակակոռուպցիոն ընկալման մակարդակի բարձրացումը։ Մենք պետք է կարողանանք համատեղել մեր ուժերը, որպեսզի Հայաստանում ի վերջո ունենանք հասարակության հակակոռուպցիոն կրթման պետական ծրագիր, և բնականաբար շատ կարևոր է նաև օրենսդրության բարեփոխումները, որոնց շուրջ մենք կփորձենք աշխատենք հատկորոշել խնդիրներ և համատեղ ուժերով նաև Լուսավոր Հայաստանը ներկայացնող պարոն Էդմոն Մարուկյանի միջոցով ազգային ժողովում նաև փորձենք նախագծեր ներկայացնել ազգային ժողովին, և փորձենք այդ ոլորտում նույնպես լուծումներ ստանալ։ Գիտեք, Լուսավոր Հայաստանը հիմնադրվել է 2015 թվականին դեկտեմբեր ամսին, մինչ այդ որպես քաղաքական նախաձեռնություն է գործել, և մենք առաջին իսկ օրից նաև ծրագրային դրույթներով թիրախավորել ենք Հայաստանում կոռուպցիան, ինչպես պարոն Զադյանը նշեց, այդ չարիքը կամ մեր հասարակության մեջ եղած քաղցկեղը, որ արդեն մետաստազներ է տվել երկար տարիներ, և նաև մյուս կողմից մենք թիրախավորելով ոչ միայն ինչ-որ հրճակագրային որպես դրույթներ ենք դրանք ընդունում, այլ կոնկրետ գործողություններ և ծրագրեր ենք իրականացնում։ Այս ընթացքում բազմաթիվ հակակոռուպցիոն, հակամենաշնորային, կառավարության օպտիմալ, ավելի արդյունավետ կառավարություն ունենալու ուղղություններով առաջարկություններ են ներկայացվել մեր կողմից, սակայն մենք զգում ենք, որ հասարակական աջակցությունը նմանատիպ նախաձեռնությունների առումով շատ կարևոր է, և հասարակական կազմակերպությունների և մեր քաղաքացիների
աջակցությունը կարծում եմ կարող է ապահովել հասարակական կազմակերպությունների սեկտորի ակտիվ աջակցությամբ, ինչն էլ տվյալ պարագայում հակակոռուպցիոն կոալիցիան է, որ շատ մասնագիտացված, շատ խորը ուսումնասիրությունների արդյունքում հանդես է գալիս տարբեր նախաձեռնություններով, եւ մենք հույս ունենք, որ նաեւ խորհրդարանական հարթակը կօգտագործենք մեր ունեցած 1 մանդատի շրջանակներում նաեւ նախաձեռնություններով հանդես գալու առումով։ Մենք գտնում ենք, որ Հայաստանի զարգացման հիմնական խոչընդոտը դա կոռուպցիան է, եւ երբ որ մեզ ասում են, որ գիտեք, մենք ունենք չլուծված կոնֆլիկտ, ունենք սահմանների փակ լինելու հանգամանք, չգիտեմ, ծով չունենք, նմանատիպ այլ բաներ, ես կարծում եմ առաջին հերթին մեզ խանգարում է հենց մեր ունեցած կոռուպցիան, երկար տարիներ այն դարձել է մի պրոֆեսիոնալ համակարգված մի գործիք, որը որ ուղակի հնարավորություն չի տալիս թե օտարերկրյա ուղակի ներդրումների համար, թե տեղական գործարանների համար հավասար հնարավորություններ ունենալու առումով, եւ ընդհանրապես Լուսավոր Հայաստանը հավասար հնարավորությունների ջատագովն է բոլոր ոլորտներում, բոլոր դաշտերում, եւ կապ չունի թե ինչ մակարդակում է դա լինելու։